Բարև ձեզ, ես Սոֆիան եմ։ Սա իմ գիրքն է, որը ես մինչև վերջ չեմ վերջացրել։ Եվ սա նոր եմ սկսել։ Այս գիրքը արջուկի մասին է և այդ արջուկի անունը Փանքթինգթոն է։ Փանքթինգթոն է։ Նա շագանակի գույն է, նա ունի կարմիր գլխարկ և փոքրիկ ճամպրուկ։ Նրան գտել են Փանքթինգթոնի կայարանում և առաջինը նրան գտել է միստր Բրաունը։ Նա ապրում է Բրաունների ընտանիքում և բոլորը նրան շատ են սիրում։ Նա գիտի խոսալ և բոլորը նրա վրա զարմանում են։ Նա շատ պուճուր է և շատ բարի։ Հաջողություն։